Կ'ուզեմ, որ մեր ժողովուրդը միշտ ապրի հաւատքով, որովհետեւ հաւատքն է, որ մեզի կը պահէ ամէն փոթորիկի մէջ։ Հոս ես դպրոց մտա 4 տարեկան էի, հիմա 18 եմ, 14 տարեկան։ Ահա։ Տարի, տարի։ Իսկ Հայաստանում եղել եք։ Ոչ, ոչ։ Չեմ գցած, կուզեմ երթալ։ Բայց չկրցա։ Մենք այստեղ շատ հարուստ ենք, մենք մեզի հարուստ կհամարենք, քանի որ այդպես վանք ունենք եւ մեր քով միաբանությունը, այո, շատ բաներ, խնդիրներ կլան, բայց ադիկա մենք միասնությամբ, ինչպես որ ըսի մաղթանքներուս մեջ, միասնությամբ կհաղթահարենք բոլոր այդ խնդիրները եւ մենք միասնությամբ մեր այս հողերը, մենք այստեղ Երուսաղեմը մենք կհամարենք որպես հայրենիք Հայաստանէն դուրս։ Մեր երեխաներու մեջ կդնենք այդ ոգևորությունը, սերը հայրենիքի նկատմամբ, կուզենք, որ իրենք հպարտանան մեր արժեքներով, մեր ունեցածով, մեր հարստությամբ, եւ ադիկա մենք ալ կփոխանցենք իրենց, իրենք շրջանավարտ դասարանն են, այս տարի պիտի ավարտեն։ Ուրեմն ամանորյա հանդեսին ծաղիկները իրենք են, ինչպես որ կտեսնեք, եւ մենք ճիշտ է, որ ունենք նաեւ խառն ամուսնություններ է աշակերտներ, բոլորը հայ չեն, բայց բոլորը շատ լավ հայերեն կխոսին, կմտածեն հայերեն, կխոսին հայերեն, եւ ադիկա մեծ հպարտություն է մեզի համար, որ աս մի քանի տարիներու ընթացքին օտար աշակերտները հայերեն լեզվով կգրեն, կկարդան, կխոսին, դրամաներ կնեն, եւ ադիկա մեծ ուրախություն է մեզի համար։ Մենք միշտ կերթանք Հայաստան եւ շատ կսիրենք հայրենիքը եւ ճիշտ է, որ մենք հոս ենք, բայց Հայաստանը մեր սիրտին մեջ միշտ կապրի։